թեթև դարձնելու համար, ես ձեզ կառաջարկեմ մեր հովանավորի արտերակաց ընկերության ըմբելի յոգուրտները, որոնք օգտագործելուց առաջ պետք է լավ փոխարեն, եւ ընդ որում որթե տերում օգտագործել նաեւ սարսափած խորթեք, հարուստ են կարծումով վիտամիններով, ինչպես նաեւ ցանկային հավելումներով։ Այն շատ հաճախ ասում են, որ մարդը ներկայանում է իր հագուստով, դեռ մի ասացվածք է կա, ասում են մարդուն դիմավորում են հագուստով եւ ճանապարհում են ըստ խելքի։ Այն որքանով է մարդու հաջողությունը պայմանավորված նրա հագուստով, այն ոճով, որ նա որթե։ Իհարկե մեծ նշանակություն ունի ոճը եւ կախված է նրանից, թե որտեղ ես դու ցանկանում ներկայացնել քեզ, այսինքն որտեղ ես դու հրավիրված, որտեղ պետք է ներկայացնես եւ ըստ դրա պետք է որոշես, թե ինչպես կարելի է ներկայացնել այնտեղ քեզ կամ որևէ բացիատուի կամ անձի։ Ահա, շատ լավ։ Եվ եթե մենք կոնկրետացնենք այդ որտեղ ասվածը եւ որպես օրինակ ընդունենք բեմը, բեմի մարդը ինչպիսի հագուստով պետք է ներկայանա հանրությանը, որպեսզի և թելադրիճաշակ, և ընդունվի հասարակության կողմից։ Բեմական հագուստը ընդհանրապես կարող է լինել ազատ, և դա մի արտեմ է, երևի թե որ թույլատրվում է ամեն բան, շատ փայլ, շատ կարելի է լինել թանկարժեք իրերով, ասենք, հագնված։ Ինձ թվում է պետք է լինի այնպիսի կեցվածք, բեմական այնպիսի կեցվածք, որը կարտահայտի քո զգացմունքները եւ որը ցույց կտա, թե ինչ ես դու ցանկացել ասել եւ ինչ ես ցանկացել արտահայտել դու այդ քո հագուստով։ Այ մասնագիտությամբ մոդելավորում եք, մոդելավորող եք, եւ նաեւ կարում եք կոնկրետ գեստներ կոնկրետ անձանց համար։ Այ մարդու ոճը որոշելու համար դուք ինչ հատկանիշներով եք առաջնացնում, ինչպես եք թափանցում այդ մարդու ներսը։ Իհարկե նախ եւ առաջ զրուցում են այդ անհատի հետ, նախ հաշվի են առնում իր կարծիքը, անպայման հաշվի են առնում իր կարծիքը, որովհետեւ կարող է ես ստեղծեմ իր համար մի կլասիկ դասական ոճով հագուստ, բայց նա բացարձակ իրեն այդ հագուստի մեջ լավ չէ գա եւ անպայման պետք է հաշվի առնել դիմացինի եւ ճաշակը, ինչպես նաեւ առաջարկում եմ իմ խորհուրդները տալիս եմ, բայց չեմ պարտադրում, իհարկե վերջնական այդ որոշումը լինում է իմ եւ պատվիրատուի։ Ահա, շատ լավ։ Այ ես ու մտա թե արդեն պրակտիկ խոսելու լինեմ, թե ես ինչ շատ լավ զգում տարբեր ոճի հագուստների մեջ, եւ դատական եւ սպորտային եւ ազատ, այն ամենայնիվ արդեն եւ խոսքը ինձ է վերաբերում, դուք ինձ չեք ճանաչում, տեսնում եք առաջին անգամ, եւ ինձ հաջողության հարցերում համար ինչ եք կարծում, որ հագուստը ավելի տեղին կրինի, ավելի հարմար կլինի։ Դե իհարկե դա կախված է ձեր մասնագիտությունից, եթե մասնագիտության տեսակետից նայենք, շատ կարևոր է ձեր հագուստը չէ առաջին հերթին, եւ ինձ թվում է դասական ոճը ամենագեղեցիկն է նայվում, թեպետ այո, ձեր արտաքին տեսքը ինձ թվում է թույլ է տալիս ձեզ ամեն տեսակի ոճ, որ կարող է գեղեցիկ լինել նաեւ եւ սպորտային ոճի մեջ եւ դասական։ Եվ կարծում եմ մեկ այլ կարևոր հանգամանք էլ կա, կանացիացյան խնդիրն է, մարդ կարող է գրել շատ դասական եւ եթե ճիշտ կոպիտ խիստ հագուստ, կնոջ մասին է խոսքը, բայց ներկայանում շատ ավելի նուրբ, շատ ավելի փաղաքշական, շատ ավելի կանացիկ, իսկ հակառակը, Գիտեք, ընդհանրապես, եթե խոսքը վերաբերում է կնոջը, կնոջ հետ շատ կարևոր է կանացիությունը, առաջնահերթ, դա կապված չէ, թե որ ոճի մեջ կլինի, ես ավելի շատ ընդունում եմ կանացիությունը, նույնիսկ եթե դու կլինեք հագնված ինչ-որ տղամարդու բաճկոն, տղամարդու ոճի մեջ, չգիտեմ, գլխար կամ նույնիսկ փողկապ, դուք միևնույն է պետք է մնաք կին, նույնիսկ այդ հագուստի մեջ, եւ լինեք կանացի, դա իմ կարծիքն է։ Շատ լավ, իսկ հագուստի մեջ դուք ինչ կարևորություն եք տալիս կոշիկներին։ Իհարկե կոշիկը շատ մեծ նշանակություն ունի, հագուստը վերջնական տեսք երբեք չի ունենա, եթե կոշիկը ճիշտ ընդդված չլինի այդ հագուստին համապատասխան։ Շատ լավ, ամենայն ես առաջարկում եմ այս պահին դիտել մի տեսանյութ, որը կպատմի ձեր եւ ձեր աշխատանքների մասին, այստեղ նույնպես արտահայտված է հագուստի եւ մարդու հաջողության այս առնչությունները, իսկ այնուհետեւ արդեն մենք կզրուցենք այս տարվա 2005 թվականի աշնանային նորաձևության մասին եւ խրբույների ոճերի միտումների մասին։ Thank you.
կանկանայք, որ հագուստը չեն կրում, մինչև իրենց ձեռքով չձևափոխեն այն։ Այս սովորությունը կարող է դերձակ դարձնել, իսկ եթե կինը նաև արվեստագետի մտածողություն ունի, ապա ստեղծվում են հագուստի նորաոճ մոդելներ։ Ամալիա Բելոյանը կրում է իր կարածները։ Հետագայում ավելի խորը ուսումնասիրելով մոդելավորման արվեստը և ազատություն տալով իր երևակայությանը, նա սկսել է կարել դասական նմուշներ, երեկոյան զգեստներ և համագործակցում է պարային խմբերի հետ։ Նրա վարդերի թագուհի կոչվող զգեստը կարվել է մինիմիս գեղեցկության մրցույթի վիցեմիս Կարինե Խաչատրյանի համար։ Բացի այդ, Ամալիա Բելոյանը սիրում է նկարել։ Ճանաչում եմ ծրագիրը, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցն այս պահին մոդելավորող դերձակ Ամալիա Բելոյանն է, և մենք խոսում ենք հագուստի և մարդու առնչությունների մասին։ Այդ ես կուզեմ նաև հագուստի և մարդու տրամադրության հարցը քննարկենք։ Երբ մարդը փոքր անտրամադիր է լինում, ընտրում է գորշ գույներ, բայց սա ճիշտ է, արդյոք այդ հոգեվիճակը ավելի չի խորանում։ Իհարկե դա ճիշտ չէ, ես խորհուրդ կտայի ճիշտ հակառակն էլ, երբ որ դուք չունեք տրամադրություն և ձեզ չգիտեմ ինչ պատճառներով այդ օրը շատ վատ եք զգում, խորհուրդ կտայի հագնել վառ գույներ, ընդհանրապես ես նախընտրում եմ վառ գույներ նաև կյանքում, և դա շատ օգնում է այդ վառ գույները, և կենս ուրախություն է տալիս, և ինչ որ չափ տրամադրությունը ինձ թվում է, եթե հնարավոր է կբարձացնի, այնպես որ պետք չէ, երբ տխուր եք հագնել միայն մռայլ, սև, մոխրագույն գույներ, դա ավելի կպչացնի ձեր տրամադրությունը ստում է։ Լավ, իսկ հագուստի գույներով կարելի է որոշել այդ մարդու խառնվածքը։ Ունենք վառ գույնի մարդիկ հիմնականում ինչ խառնվածքի տեր անձնավորություններ են։ Վառ գույնի նախ կարելի այսպես մեկնաբանել։ Կապույտը դեղին է, նարնջագույնը, կան մարդիկ, ովքեր նախապատվություն են տալիս ենթադրել կապույտի երանգներին, սա ինչ կարող է խոսել։ Ինչ կարող ասել մարդու մասին։ Խոսում է այն մասին, թե որքանով է այդ մարդը, ընդհանրապես կարելի է խոսել ազատամտությունից, որքանով է ազատ իր ոճի մեջ, խոսում է այն մասին, թե ինչ է նա ցանկանում արտահայտել, այսինքն ինչպիսին է նա, նույնիսկ կարելի որոշել ընկերասեր է, ինչպես կարելի է շփվել նրա հետ, եթե նա վառ գույների մեջ է ասենք հագնված, նշանակում է նա շատ մարդամոտ և նրա հետ շատ հեշտ կարելի է և շփվել, թեպետ դա չի նշանակում, որ մուգ գույներ նախընտրողների հետ ընդհանրապես չի կարելի զրուցել, ոչ, պարզապես նրանք ավելի կարողանում են իրենց այնպես ներկայացնել, որպեսզի դիմացինը, հա, ասենք իրենց այդ զրուցերից արդեն ավելի անկաշկանդ լինի, այսպես ասեմ։ Եվ իհարկե սև գույներ, այս աշնանը, սև գույնը, նախ ասեմ, որ աշնանը շատ գերակշռում է այս աշուն, բոլոր հայտնի մոդելագործները մեզ առաջարկում են սև գույնը, և դա շատ լավ է, որովհետև ինձ թվում է երևի թե չկա մի այնպիսի մարդ, որը չնախընտրի սև գույնը, և սև գույնը դա այն գույնը, որ երևի թե կարելի է հագնել յուրաքանչյուր տեղ և վստահին է, նույնիսկ երեկո գնալիս սև գույնը հագնելիս անպայման կոկոշանել են, նույնիսկ ասել է, որ պետք է գինը անպայման, որևէ սև գույնի մեկ կամ մի քանի զգեստ ունենա երեկոյան, ասում եմ միակ անմիջապես արագ որոշումը, որ կարելի մտածել, թե ինչ պետք է հագնել, դա սև գույնն է։ Ուղղակի երբեմն մեզ մոտ է, որ սև գույնը բովանդակագրում է։ Ուղղակի մի քիչ, այո, և ավելիում ենք շատ հագնում և ընդհանրապես ավելի նախընտրում ենք սև գույնը, կարելի է խորհուրդ, որ մի քիչ ավելի վառ գույների մեջ լինեն, ընդհանրապես մեր աղջիկները և կանայք և Իսկ եղանակների մասին, եթե խոսենք սեզոնային նորաձևության մասին, 2005 թվականի աշուն է, ինչ գույներ է ենթադրում, ինչ նոր ոճ է թելադրում կանան, ես նաև տղամարդկանց։ Այո, ընդհանրապես այս աշնանը, տենդենցը այսպիսին է, նորաձևեն վառ գույները և կաշվե իրերը հատկապես, դա կլինի պայուսակոշի կաշվե իրերը հիմնականում, շատ վառ գույներով են այս տարի ներկայացված, այսինքն վարդագույն, կանաչ և դեղին նույնիսկ այդպիսի վառ գույներով, այնպես որ եթե հնարավորություն կա մի կողմ դնենք մեր սև բաճկոնները, փորձենք գոնե մեկ կամ երկու, եթե հնարավորություն է ձեռք բերել որևէ մի բաց, վառ գույնով բաճկոն։ Անպայման հաշվի կառնենք, կարծում եմ հեռուստատեսողները նույնպես, խոսքը վերաբերում է կանանց, գործարար կանանց, այլ որը պետք է լինի գործարար կնոջ տիպը։
Լինարկը երեկ է կկրկնվեն նորից, որ ասեն պետք է լինի դասական ոչի մեջ, չէ, քանի որ նա ներկայացնում է արդեն իր բիզնես լեդի լինելը, նա պետք է լինի արդեն դասական ոչի մեջ, և որպիսի արտաքին տեսքից արդեն պարզինի, թե ինչով է զբաղված այդ անձը, որպիսի արտաքին տեսքը լինի մի փոքրինչ խիստ, կարելի այսպես ասել, և շատ լավ, ես շնորհակալություն եմ հայտնում ամենավոր այսօր մեր հյուրներին և կարողացաք այս հետաքրքիր և կարևոր տեղեկությունները հաղորդել մեր հեռուստադիտողներին, շնորհակալություն, ձեզ նույնպես հաջողություններ եմ մաղթում և հետագայում նույնպես ձեր նմուշները հագուստի ցանկանում եմ, որ բեմերում գնահատվեն և իրենց արժանի տեղն ունենան։ Ցանկանային նույնպես իմ խորին շնորհակալություն հայտնել ձեր ողջ ազնակազմին հրավերի համար և ձեզ շատ շնորհակալություն հաճելի զրույցի համար, ձեզ շատ հաճելի զրույցի շնորհակալություն։ Շնորհակալություն, ուզում եմ մեր հեռուստադիտողները հաշվի առնել ձեր խորհուրդները։ Հիշեցնեմ, որ ծաղավարում իմ զրուցակիցներ դերձակ մոդելավորող Ամալիա Բելումյանը, իսկ հրավերը շարունակում է, կհանդիպենք քիչ անց և կդիմավորենք արդեն մեր երկրորդ հյուրին։